սկսում ենք պատմությունը մեր քաղաքի ոչ թե Երևանու հիմնադրումից, ինձանից լավ գիտեք, Երևանին ով հիմնադրել, Ալիշտի թագավորը, չէ, մեր թվարկությունը 782 թվականին, այլ նախապատմությունից, տեսեք Քարանձավից են, մանրակերտ իհարկե Քարանձավի, ուրեմն այսպիսի քարանձավներ հայտնաբերվել են Երևանը լճի շրջակայքում։ Համավարակի օրերին Երևան քաղաքի պատմության թանգարանը շարունակել է իր աշխատանքը։ Մենք կազմակերպեցինք խաղ Վիկտորինա «Ճանաչիր Երևանը»։ Նախապես մեր բաժնի էքսկուրսիոն եւ հասարակայնության հետ կապերի բաժնի աշխատակիցները պատրաստեցին փոքրիկ վիդեո հոլովակներ, որոնց մեջ ներկայացված էր մեր սիրելի Երևանի պատմության տարբեր դրվագները եւ հետագայում հարցաշարը կազմվեց հենց այդ վիդեոնյութի հիման վրա եւ այսօր մենք ունենք 8 հաղթող, ասեմ, որ մոտ 50 հոգի մասնակցեցին ակտիվ մեր Վիկտորինային, որոնցից 8-ը պատասխանել են գրեթե բոլոր հարցերին։ Այսօր մենք սիրով հյուրընկալել ենք մեր հաղթողներին, իսկ վաղը արդեն կհյուրընկալել բոլոր մասնակիցներին։ Մյուս արդեն խումբը ներկայացնում են էնիոլիտը բրոնզե դարաշրջանը։ Մեր նպատակն է ցուցադրության պատմական բոլոր փուլերը հերթականությամբ ներկայացնել եւ ապացուցել ոչ միայն խոսքով, այլ ցուցանմուշներով, որ բոլոր ժամանակահատվածներում Երևանի տարածքը, տեսեք չեմ ասում Երևան, ասում Երևանի տարածքը բնակեցված է, որտեղ մենք մինչև Երևանը չենք ասել։ Այս էլ պատն է, որ ես ձեզ ուզում եմ ապացուցել, որ միշտ տարածքում, Երևանի տարածքում կյանքը երբեք չի ընդհատվել։ Կարանտինային օրերին, երբ որ արդեն հարկադրված, բոլորս հարկադրված ենք նստել տանը եւ մեր աշխատանքը կատարել տանից, թանգարանը արագ ձեռնամուխ եղավ սկսել նոր ծրագիր «Ճանաչիր Երևանը», մեր բաժնի աշխատակիցներով իրար մեջ կիսելով աշխատանքը, պատրաստեցինք բազմաթիվ վիդեո հոլովակներ, որտեղ կարճ ներկայացնում են Երևանի պատմությունից շատ հետաքրքիր դրվագներ։ Ես ներկայացրել եմ մի քանի եկեղեցիների մասին նյութեր, ինչը շատ լայն արձագանք ստացավ Facebook-յան հարթակում։ Մեր աշխատանքի շնորհիվ ունեցանք բազմաթիվ արձագանքներ Facebook-յան հարթակում, մեր տեսանյութեր ունեցել են մոտապես 7000 դիտումներ։ Այնպես որ թանգարանը ցանկացած իրավիճակում պատրաստ է շարունակել իր աշխատանքը, լինենք կարանտինի մեջ, թե դրանից դուրս։ Ստեղ ընդհանրապես հավաքված են դրամներ, որոնք հայտնաբերվել են Երևանի տարածքից։ Մենք մի հատ ոսկե դրամ ունենք մեր հավաքածուի մեջ 11-րդ դար բյուզանդական դրամն է, դե Տիգրան մեծ արքային ներկայացնելու կարիք չկա, տեսնում եք առաջի համարը կան ուրեմն արաբական, հնդկական, պարսկական, հռոմեական, հունական, այս բազմազանությունը ինչի մասին է փաստում, որ Հայաստանը, ինչպես նաև եւ Երևանը միշտ գտնվել են առևտրական ճանապարհների խաչմերուկում։ Մի կողմից լավ էր, մյուս կողմից էլ հակառակը, անընդհատ պատերազմներ եւ դրա արդյունքում մենք գիտեք, որ ունեցել ենք մեր պատմական Հայաստանի տարածքը 300,000 քառակուսի կիլոմետրից, այսօր մնացել է 29 ու քանիս, կլորացրած ասում ենք 30, չէ, այդ սաղ այդ պատերազմների արդյունքում։ 4-5 տարի առաջ ստեղծվեց մի նախաձեռնություն, որի նպատակն էր Երևանի քաղաքի պատմությունը ավելի հասանելի դարձնել լայն հանրության շրջանակներին։ Այդ նպատակով մենք սկսեցինք ուսումնասիրություններ կատարել, փաստագրական աղբյուրների հիման վրա վերհանել Երևանի պատմությունը եւ այսօր Երևանյան պատմությունների նախաձեռնությունը կազմակերպում է քաղաքային զբոսանքներ, ինչպես զբոսաշրջիկների, այնպես էլ տեղացիների համար եւ նպատակը մեկն է հասանելի դարձնել, հանրային դարձնել այդ պատմությունը բոլորին։ Վիկտորինան շատ հետաքրքիր էր, հարցերը բազմազան էին եւ ճանաչողական, շատ հետաքրքիր էր հատկապես Երևանի տրանսպորտի պատմությանը վերաբերող հարցերը, ինչպես է զարգացել տրանսպորտը Երևանում եւ առհասարակ շատ ճանաչողական էր։ Մրցանակը խրախուսական է իհարկե, տրամադրող է, որպեսզի մարդիկ ավելի շատ ձգտեն մասնակցել այդպիսի մրցույթներին, ոչ թե մրցանակի համար երևի, այլ որ ավելի լավ ճանաչեն իրենց քաղաքի պատմությունը։
Շենգավիթը ինքը 6000 տարեկան է, Երևանը քանի տարեկան է։ Այդ պատճառով է, որ այսօր մի շարք գիտնականներ, պատմաբաններ առաջ են քաշել այսպիսի մի վարկած, որ Երևանը ոչ թե այդքան տարեկան է, որ ասեցինք 2000-ից ավել, 3000 մոտ, այլ 6000։ Ինչու՞, որովհետև Շենգավիթն գտնվում է Երևանի տարածքում, չէ՞, եթե վերցնենք։ Ես իհարկե դա ասում եմ վարկածա, բայց պետք է որ դուք դա իմանաք եւ շատ հնարավոր է, որ արդեն հետագայում ուսումնասիրությունները, որ արդեն ընդլայնվեն, ավելի դա արդեն դառնա ոչ թե վարկած, այլ բոլորի կողմից ընդունվի եւ պեղումները անընդհատ այդտեղ տեղի են ունենում, մասնակցում են ամերիկացի մարդաբաններ։ Պեղումների ժամանակ հայտնաբերել են այսպիսի օջախ կավի, բնօրինակ ասա, սա էլ է 6000 տարեկան, հենց ինչպես եւ այս բնակավայրը օջախը շատ լայն ավելի իմաստ է ունեցել, այսօր էլ չէ, որ դեկստեկություն գնում, ասում օջախը շենանա, չէ, ուրեմն սա էլ բարեկեցության խորհրդանիշ է եղել, եւ եթե մարդիկ ինչ-որ պատճառներով լքել են իրանց տները տեսնեք ինչ կլոր սենց հետաքրքիր տանիք են ունեցել, ընդերից է ծուխաբարձան, որտեղ հենց մեջտեղն են տեղադրել այս օջախը, ուրեմն այս օջախները հետները տարել են, եթե պարտադրված էին լքելու տունը, որտեղ սա իրա բարեկեցության խորհրդանիշն է, ոնց կմեսին բարեկեցությունը թողնեն ու գնան։ Ես սովորում եմ Երևան պետական համալսարանում։ Երևանով կարելի ասել սկսել եմ հետաքրքրվել մոտ երևի 2 տարի առաջ։ Մի օլիմպիադայի արդյունքում մրցանակաբարձության ժամանակ քաղաքապետարանի կողմից Երևանի ատլասը նվեր ստացա եւ բավականին ընդարձակ ատլաս էր, որը թե պատմություններ լուսաբանում, թե մերօրյա փողոցներ, շենքեր եւ այլն։ Բնականաբար դա ավելի սովորելով ավելի շատ բան ես իմանում, թե քո քաղաքում որտեղ դու ես ապրում, ինչեր կան, ինչերի կողքով ես դու ամեն օր անցնում, սակայն նույնիսկ չես կասկածում, թե դա ինչ կարող լինել։ Ահա կարծում եմ հենց այդ ժամանակվանից սկսած է, որ սկզբում այդ ատլասի հիման վրա որոշակի գիտելիքներ ձեռք բերելով այժմ այդպես բավականին մոլի Երևանի պատմությամբ հետաքրքրվող եմ։ Կարող եք ասել, որ առանց ճանաչելու էլ կարող ես սիրել, բայց եթե ճանաչում ես, ապա կարծում եմ յուրաքանչյուրը ճանաչելով կսիրի Երևանը։ Եվ Վիկտորինայում նույնպես կային բավականին բաներ, տեղեկություններ, որոնց մասին չգիտեի կամ մոռացել էի, սակայն Վիկտորինան ինչ-որ տեղ նաև օգնեց, որ դրանց պատասխանելու զուգահեռ նաև ինքս սովորեմ եւ վստահ եմ բոլորն էլ օգնեց ավելի բան սովորելու Երևանի մասին եւ ավելի բան սովորելով, ավելի լավ ճանաչելով, փաստորեն մի քիչ ավելի շատ սիրելով մեր Երևանը։ Մենք իհարկե ունենք նաև եւ շարունակություն հելինիստական ժամանակաշրջանի վերաբերվող մի խումբ ցուցանմուշներ, այստեղ ամենահետաքրքիր ցուցանմուշը, եկեք մոտիկ, շատ հետաքրքիր պատմություն է, այս կարասն է, կարասային թաղումն է, երրորդից երկրորդ դարեր մեր թվարկությունից առաջ։ Ավանում պեղումների ժամանակ հայտնաբերվել է այս կարասը, իհարկե ինքը ամբողջական չի եղել, տեսնում եք, չէ, այստեղ երևում է, որ ցա հավաքված է, փազլի նման հավաքել են այս կարասը։ Եվ այս գանգը, ուրեմն որպեսզի ամեն ինչը պարզ լինի, հնագետները մեզ տվել են սխեման եւ լուսանկար։ Այս կարասից հայտնաբերվել են ուրեմն երկու կմախքի տարբեր հատվածներ եւ մի գանք, ուրեմն փոքր աղջիկ 10-12 տարեկան եւ երիտասարդ կին 25 տարեկան։ Գանգը 25 տարեկան կնոջն է։ Տեսեք, անցք կա գանգի վրա։ Վիրահատություն են արել։ Ուրեմն դա արել են երկու նպատակով, եւ ծիսական եւ բուժիչ նպատակներով։ Ինչու են թաղել այս կարգով։ Այս հարցը չառաջանում, ինչու են կարասով, չէ՞, թաղել, հետաքրքիր բացատրություն ունի եւ տեսեք կարասը ուղղահայաց են ձևով են տեղադրել ուրեմն հողի մեջ, որովհետեւ կարասը, ինչպես եւ բոլոր այստեղ գտնվող անոթները, նրանք մորական կնոջ արգանդն են խորհրդանշում, իսկ մահացածներին, հանգուցյալներին սաղմի պես, ինչպես սաղմը մոր արգանդի մեջ կուչ եկած, այդ տեղով է տենց այդ դիրքով տեղադրել են, այսինքն սենց մի միտք է արտացոլված այս ամբողջ արարողության մեջ, ինչպես լույս աշխարհ ես գալիս արգանդից, այնպես էլ գնում ես քո վերջի ճանապարհը։ Բացի այդ, հայտնաբերել են դրամ, հենց ծնոթի կողքը դրամ, դա էլ իր հետաքրքիր բացատրությունը ունի, հին հունաստան առասպելներում Քարոն անունով մի աստված կար, որը տեղափոխում էր հանգուցյալների հոգիները,
ուրեմն մի աշխարհից մյուս աշխարհը, բայց նույնիսկ աստվածները ժողովուրդ ջան անվճար ոչինչ չեն արել։ Ուրեմն այդ դրամը, որ այստեղ հայտնաբերել են, դա վարձներ, Քարոն Աստծո վարձը, որը մենք շատ լավ պահում ենք, ամուր հասա այստեղ։ Երևանի պատմության թանգարանում ես երկրորդ անգամ եմ, առաջին անգամ եղել եմ դասարանով, էքսկուրսիայի էինք եկել երրորդ դասարանում։ Էքսկուրսիայից շատ մեծ տպավորություն ստացա, ամենաշատն ինձ դուր եկավ այն մարդու քանդակը, որի մեջ պարզվեց, որ ծնոտն է եւ միատամը, մեկ էլ այդ հետաքրքիր պատմությունը կժի մեջ, որ մարդկանց էին թաղում։ Այս նվերն իրենից ներառում է Երևանի տարբեր նկարներն են, բացիկներ են այսպիսի, որ ընկերներին ուղարկենք, օրինակի համար, որպեսզի նրանք էլ իմանան Երևանի տարբեր հին կառույցների մասին եւ նրանք էլ հետաքրքրվեն։ Ես հպարտանում եմ, որ ապրում եմ մի քաղաքում, որն ունի այսպիսի հին պատմություն։